726 թվականից մինչև 842 թվականներին Բյուզանդիայում սկսվեց քաղաքական կրոնական շարժում, այն ուղղված էր պատկերապաշտության, սրբապատկերների պաշտամունքի դեմ։ Արևմտյան Եվրոպայում 16-րդ դարում բողոքականները քանդում էին արձաններ, համարելով դրանք կրապաշտություն, կուրկերի պաշտամունք։ Զինյալներն Իրաքում այսօր ավերում են անգին գանձերը, համարելով դրանք ոչ իսլամական։ Հանրապետական սենատոր Լինդսի Գրեհեմը ապշած է. Այժմ 2015 թվականը չէ, այլ 2015, սակայն մինչ ես խոսում եմ, մարդկանց խաչում են, ողջ-ողջ այրում, գլխատում։ Գրեհեմը սենատում վարում է իսլամական պետություն խմբավորման վերաբերյալ լսումները։ Այս շարժման առաջնորդ Աբու Բաքր ալ-Բաղդադին վերահաստատված միջնադարյան մամեդական կայսրության խալիֆ դառնալու հավակնություններ ունի։ Քրիստոնյա պահպանողական գործիչ Ջեյս Սեկուլովը հավատացած է, որ մամեդական նման մղումները բնորոշ են այդ կրոնին։ Իրենք իրենց կոչում են խալիֆայություն, իսկ խալիֆ Իբրահիմը հավատացած է, որ աշխարհասփյուռ մահմեդականության առաջնորդն է, ու ինչ էլ կոչենք իրենց, դա անհարիր է իրենց պատկերացումներին։ Մինչ օրենսդիրները որոշում են, թե ինչպես պատասխան տալ այդ խմբավորմանը, կա նաև էական մեկ այլ, ավելի ընդարձակ քննարկում։ Արդյոք նրանք պետք է համարվեն մահմեդականության մաս, թե հավատքից շեղվածներ։ Ջոն Էսպոզիտոն Ջորջթաունի համալսարանից համարում է սա կրոնի առևանգում։ Նրա խոսքերը ուղղորանից այն մեջբերումը, թե թրատեք անհավատներին, ուր որ կգտնեք նրանց, անված է ընդհանուր համատեքստից։ Երբ այս տողերը առաջին անգամ արտաբերվեցին, դրանք ոչ մի կապ չունեին քրիստոնեության և հրեականության հետ, այն վերագրվում էր կրապաշտ մեկքայացիներին, ովքեր այդ շրջանում հետապնդում էին մահմեդականերին, ու Աստված Ղուրանով ասում էր մահմեդականերին, եթե նրանք կռվում են ձեր դեմ, դուք հակահարված տալու իրավունք ունեք։ Որոշ մեկնաբաններ հիմնավորում են, որ մահմեդականությունը բողոքականության նման վերափոխման կարիք ունի, որը կմերժի Սուրբ Գրերի ավանդական մեկնաբանությունները։ Սակայն դա կարող է տանել դեպի ավելի մեծ բախումների ու պատերազմների։ Եվրոպական կրոնական պատերազմների պատմությունը կարծես կրկնվում է, երբ մարդիկ իրենց իշխանություն ու ռազմավոճը արդարացնելու համար օգտվում են կրոնի շղարշից։ Տիգրան Մարտիրոսյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։